Կալցին, ես ուսանող պաշտպանության նախարարության արձագանքը իմ հարցի առաջին մասով շատ չի ուշանա եւ տարընկալումները ուղղորդված կամ չուղղորդված տեղեկությունների տարածումը հնարավորինս կկանխվի, որովհետեւ որպես կանոն պաշտպանական գերատեսչությունը ուշ է արձագանքում նման դեպքերին եւ այն ժամանակ, երբ որ արդեն բանաբանից անցած է լինում եւ շատ հեռուն գնացող եզրակացություններ ու տեղեկություններ են հրապարակվում։ Սա ուղղակի ռեպլիկի կարգով, որ պաշտպանության նախարարությունը երբեք օպերատիվությամբ աչքի չի ընկել լրատվություն հաղորդելիս սահմանային միջադեպերի վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է ադրբեջանական զինուժի ներկայացուցիչների գործողություններին, այդ թվում և ինժեներական աշխատանքների, ես ուզում եմ ասել, պարոն փոխնախարար, դրանք անզեն աչքով են նկատելի։ Ես ուզում եմ հասկանալ, ինչն է հերքում պաշտպանության նախարարությունը և ինչու է հերքում մարդու իրավունքների պաշտպանին, որովհետև դա ոչ թե ենթադրություն է, ոչ թե ցանկություն, ոչ թե գիտաֆանտաստիկայի ժանրից որևէ բացահայտում, այլ իրականություն։ Մենք տեսնում ենք, որ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները իրականացնում են ինժեներական աշխատանքներ ընդ որում եղանակային այն պայմաններում, երբ որ մեկ տարի առաջ ես այս հարցը բարձրացնում էի կառավարությանը և պատասխան էի ստանում, որ եղանակային պայմաններով պայմանավորված մենք չենք կարող ինժեներական աշխատանքներ իրականացնել այդ հատվածում, ձյունը ցուրտ է։ Բա ադրբեջանցիները ո՞նց են անում նույն եղանակային պայմաններում, նույն հատվածներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան։ Պաշտպանության նախարարությունը երբեք այսպես կատեգորիկ չի հերքել, որ փորձեր չեն կատարվում։ Բնականաբար ծանր ինժեներական տեխնիկայի կիրառմամբ մարտական դիրքեր կահավորելու և դեպի իրենց մարտական դիրքեր ճանապարհները, տանող ճանապարհները կահավորելու ուղղությամբ որոշակի փորձեր կատարվում են, բայց դրանք կանխվում են, որոնց մասից բազմիցս նաև ասվել է, փորձեր կատարելը և դրանք ներկայացնելը, որ ամրապնդվել են, ամրաշինական աշխատանքներ են կատարել և այլն, բնականաբար իրենք ամեն գնով ուզում են, որպեսզի այդ վայրում, որտեղ իրենք հայտնվել են, կահավորեն կամ որոշակի, այսպես ասած, առավելություն ստանան, բայց յուրային զորքերի կողմից դրանք հնարավորինս արագ և օպերատիվորեն կանխվում են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։